Հայաստանի ու Ավստրիայի բանկային առաջին դեմքերը մեկ վայրում։ Իմ թիկունքում զրուցող եւ հանգիստ ըմբող մարդիկ երկու երկրների խոշորագույն բանկերի, ինչպես նաեւ միջազգային ֆինանսական խոշորագույն կորպորացիաների ներկայացուցիչներն են։ Նրանք այսօր հանդիպում են հուսով, որ մեկ տարի անց կգրանցեն հաջող համագործակցության արդյունքը եւ կխմեն Հայաստանին փափուկ ու, ինչպես բանկիրներ են ասում, էժան վարկերի կենացը։ Հայաստանն այսուհետ բանկային, տնտեսական ու ներդրումային առավելությունները ներկայացնող հասցե ունի Եվրոպայի սրտում։ Վիեննա, Հադդիգասը 28, Ավստրիայում մեր երկրի դեսպանատան տարածքում։ Եվրոպայում կենտրոնական բանկի ներկայացուցիչ Կարապետ Հակոբյանը պատմում է, որ այս շենքում մեր երկրի համար կարևորագույն պայմանագրեր են կնքվելու միջազգային խոշորագույն ֆինանսական կորպորացիաների ու բանկերի հետ։ Այս դահլիճում, օրինակ, հայաստանցի ու եվրոպացի բանկիրները կարող են բանակցել, արդյունքում Հայաստանում կավելանա երկարաժամկետ ու ցածր տոկոսներով վարկերի թիվը։ Անկախ նրանից, թե դու ինչ մասնագետ ես, տնտեսագետ, բանկիր, դիվանագետ, քաղաքագետ, մենք պետք է փորձենք յուրաքանչյուրս մեր ճակատում մեր երկիրը պատշաճ եւ հավուր պատշաճի եւ ավելի բարենպաստ լույսի ներքո ներկայացնել։ Հայաստանի փորձառու բանկիրներից Սամվել Ճզմաչյանի կարծիքով Եվրոպայում առաջին նման կենտրոնի ստեղծումը կզարգացնի կարևոր կապերը ֆինանսական աշխարհի հսկաների հետ։ 1-2-3 տարի եւ այստեղ կկնքվեն Հայաստանի համար, ինչևէ հույսով եմ, Հայաստանի համար լավ պայմանագրեր, որոնք կբերեն նրան, որ Հայաստան կուղղվեն, թեկուզ եւ բանկերի մեր միջոցով, ինչու՞ չէ, հենց իսկ բանկերի միջոցով կուղղվեն ֆինանսական միջոցներ, որոնք որ կլինեն էժան։ Վիեննայում Հայաստան բազմաֆունկցիոնալ կենտրոնի բացման արարողությանը նախագահ Սարգսյանն է ներկա։ Դեսպան Արման Կիրակոսյանն առաջին ձեռքից գիտի, թե ինչին է նպաստելու կենտրոնը։ Խորհրդանշական ժապավենը արտգործնախարարն ու կենտրոնական բանկի նախագահն են կտրում։ Պետության ղեկավարին ներկայացնում են իր իսկ հանձնարարությամբ ստացված կենտրոնի շենքային պայմաններն ու հնարավորությունները։ Հայաստան կենտրոնի գլխավոր ֆունկցիան մեր երկրի ներդրումների հոսքի մեծացումն է, հատկապես ֆինանսատնտեսական ոլորտում նոր հնարավորությունների ստեղծումը։ Խոսքն առաջին հերթին երկարաժամկետ վարկերի մասին է։ Հայաստանի ներդրումային հնարավորությունները դրսում պատշաճ ներկայացնելու կարևորության մասին օրերս պետության ղեկավարը խոսել էր դիվանագետների հետ հանդիպման ժամանակ։ Արկադի Գրիգորյան, Արման Ղարիբյան, ժամը լրատվական, Վիեննա, Ավստրիա։